Die ein Technik van die Kruwe Goertetje. Sa huis over die. Sa net Polaris. Die de Goetjaan. Gatine. Jez menk. Ira wok tjunenk. Tur talu. Vorpesi Azerbaijan tjin. Hait nevi. Hayastani hara petuchan taras nerits nes. Jez derano Hayastani hara petuchan daatsni anke sunak. Իրենի ուսանողներ, իրենի աշակերտներ, սա ձեր վաղվա, օրվա խնդիրն է, եթե չեք ուզում, որ վաղը այդ գործընթացների արդյունքում Իսլամին հայտնվի մեր երկրի սահմաններից ներս, դուք բոլորդ պետք է իրականացնեք ձեր խաղաղ անհնազանդության գործունեությունը։ Այսօր Տավուշում ստեղծվել է դիմադրության մարզում Բագրատ Սրբազանի գլխավորությամբ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը վերցրել է այդ պատասխանատվությունը ծանր դեռը իր վրա, որպեսզի կարողանա տեր կանգնել այն ժառանգությանը, որը որ մեզ փոխանցվել է մեր պապերի կողմից, մեր ծնողների կողմից, և մենք պետք է սրբորենք այդ ամեն ինչը, պահենք և փոխանցենք մեր ծերունդներին։ Ուրիշ տարբերակ չկա, ադրբեջանցին նույնն է, Իսլամին նույնն է, իր ցեղասպան քաղաքականության շարունակողն է, չի հրաժարվել եթե հային առանց հայրենիք թողելու քաղաքականությունից։ Սիրելի հայրենակիցներ, ես ձեզ ուզում եմ փոխանցել, որ մի քանի օր առաջ Իրանցից տատիկը ասում էր, որ մենք Արցախին մենակ թողեցինք և դրա արդյունքում Իրանցը դարձել է ու ամբողջ Տավուշը դարձել է մի նոր Արցախ։ Արցախը մեր վահանն է, որ պահում էր մեզ բոլորիս։ Հիմա Արցախը ընկել է և թշնամին Տավուշը բացրել է իր հերթական թիրախը։ Տավուշի հարցերը լուծելուց հետո անցնելու է ուրիշ մարզերի, ուրիշ քաղաքների, ուրիշ գյուղերի։ Մենք իրավունք չունենք անտարբեր մնալու, մենք իրավունք չունենք տներում նստելու և հետևելու, թե ինչ է կատարվում մեզանից մի քանի կիլոմետր այն կողմ մեր հայրենակիցների, մեր քույրերի ու մեր եղբայրների հետ, որոնք որ այսօր հերոսական պայքար են մղում հանուն Հայաստանի Հանրապետության հանրապետության։ Սա մեր բոլորիս խնդիրն է, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ անտարբեր չլինել, հիմա ասեք ինչ անենք, ինչ կարում եք էդեր արեք, խաղաղ անհնազանդության ակցիաներ, ուզում եք պաստառ բռնել պաստառներ, ուզում եք ձեր ձայնը բարձրացնել, ձեր ձայնը բարձրացնել, ձեր բողոքի ձայնը ու մեր բողոքի ձայնը պետք է ձեխասնեին, պետք է ակորեին գործընթացը, որև է մի գործընթացում ենք սկսել, դա միլիայի պետք է տեղի ունենա հանրաքվեի արդյունքում, հանրաքվեի միջոցով պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետության սահմանների փոփոխություն, առանց դրա որև է մի գործընթաց չի կարող լինել օրինական, սաստի, կեղծիքի, ամբողջությամբ թուրքական ադրբեջանական ծրագրի
իրականացում է որը որ աջակցում եւ իրականացում է իշխանությունների կողմից։ Մեզ խաբել են ասելով, որ ձեռքերս կկտրենք, այդ տարածքներից միլիմետր հող չեք տա, ապօրինաբար ստացել են քաղաքացիների քվեն, Թուրքին բերում են Տիրանցում և այլ գյուղերում նստացնեն։ Այդ տարածքները անկենսունակ դարձնելուց հետո հաշված ամիսների ընթացքում ադրբեջանական ուժերը հայտնվելու են այնտեղ, որտեղ որ իրենց սիրտը կուզի։